Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո, լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ, լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ, Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ Բարև ձեզ, 24 TV-ին շարունակում է իր աշխատանք, այսօր սեպտեմբերի 21-ն է, Հայաստանի ինքնիշխան հանրապետությունը տոնում է, նշում է իր անկախության 30-ամյակը։ Օրը ավելի շատ վերաիմաստավորման, խորհրդի եւ կարեւորության մասին խորելու եւ արձանագրելու կարիք ունի, ինչն էլ այսօր կանենք եւ կփորձենք հասկանալ, թե ինչի միջով անցանք այս 30 տարիների ընթացքում, ինչ ունենք արդեն այսօր եւ ուր ենք շարժվում։ Սիրով ներկայացնում եմ մեր այսօրվա հյուրին, Կորնիձոր ջոկատի հրամանատար Շարախ Խուդավերդյան։ Բարև ձեզ, պարոն Խուդավերդյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար եւ ընդունեք մեր շնորհավորանքները։ Ողջ հայ ժողովրդին շնորհավորում եմ մեր ձեռք բերած անկախության տոնի արդիվ, անկախ մեր 1 տարի առաջ ունեցած մարտական գործողությունների արդյունքից, որպես պետություն, պետականություն, մենք պարտավոր ենք տոնելու եւ աշխարհին ցույց տալու, որ դեռ մենք կանգնած ենք որպես պետություն բոլոր մարտահրավերների առաջ։ Մեզ չպիտի կանգնեցնի այն կորուստները, որոնք անդառնալի էին։ Մի քանի հազարանոց տղերք, մի քանի հազար տղերք, Արցախի կորուստ, գերիներ, որոնք այսօր Բաքվի բանտերում ստորացվում են, անհետ կորածներ, պարոն Խուդավերդյան, Արցախի անտառներում դիեր, որոնք դեռ չեն գտնվել։ Աստված թող լուսավորի մեր լուսահոգիների, վերջին պատերազմի լուսահոգիների հոգիները, բարի վերադարձ լինի մեր գերիներին, անհայտ կորածների լուրը ունենանք կարգավիճակային առումով, իսկ չէ որ մինչև այս պատերազմը մենք անկախության համար 88 թվականից ի վեր պայքարը, որ գնում էր անկախության համար, բառիցս բուն իմաստով, մենք նաև անցել ենք այդ պայքարը զոհերի, խաղաղ պայմաններում, պայքարային պայմաններում, որպես պայքարի մարտիկներ, զոհաբերվում էին մեր տղաները։ Սկսենք այրոպորտի առաջին զոհից, որը դարձավ ռուսական կամ խորհրդային բանակի վրացի ենթասպայի գնդակի զոհը։ Հիշենք մեր ամենօրյա զոհերը մինչ պատերազմ, որոնք որ անկախության պահելու հայոց սահմանները եւ Արցախ աշխարհի սահմանները պահելու համար կանգնած էին վասն անկախության, վասն պետականության, վասն ժողովրդի։ Եթե մենք չենք տոնում մեր ձեռք բերած անկախությունը, եթե մենք տարաբաժանում ենք մեր զոհերին, վաղը, եթե լինի փոքրիկ ավարայր կամ փոքրիկ ճակատամարտ, կորցնելու են մեր այս զոհերը անգամ իրենց պատերազմում զոհվածության իմաստը։ Ուստի ես կողմնակիցն եմ տոնել եւ խրոխտ տոնել, որպեսի հակառակորդը ոչ թե ուրախանա խրտվիլակային կերպար տեսնելով հայ ժողովրդի եւ հայոց պետականության մեջ, այլ հասկանա մի բան, որ մենք շտկելով մեր մեջքը, ու շտկելու ենք մենք մեր մեջքը, անցնելով 5, 6, 7-րդ սերնդի զինվածության եւ հետ ենք բերելու այն ինչը որ կորցրեցինք։ Խայ պարոն Խուդավերդյան, այդ հակառակորդը շատ լավ գիտի, մենք այդ մեզնից ինչ ենք ներկայացնում։ Այդ հակառակորդը ամեն օր մեզ ձեռ է առնում, ստորացնում է, մեր ավտոբուսները կանգնում են, մեր երեխեքին ասում է Ղարաբաղ, Ադրբեջան։ Ուրեմն մենք ստեղ ուզում ենք գլուխ կոնձի տանք, ուզում ենք տրջիկ տանք, մեկը ուզում ենք տոնենք, ուզում ենք գլխի վայր շրջվենք։ Համաձայն չեք։ Հասկացա։ Դրանից պետք է Ալիևը ինչ շաքարը բարձրանա Ալիևը։ Թույլ տվեք պատասխանեմ հետևյալ կերպ։ Հաշվի առնելով այս պատերազմի բուրըն, հախուռն աշխարհի դեմ կռվելու հայը մենակ մնաց կարգախոսը, որը դա պատերազմի դաշտում ցայտուն երևում էր, ու մեր ձեռք բերած պարտությունները, որը որ ոչ միայն հակառակորդի բայրակթարների, արգելված հրթիռների եւ մյուս երևույթների արդյունքն էին, նաեւ ներքին դավադիրների եւ դավաճանների արդյունքներ։ Մեր զինվորը ներսի, այո, ներսի։ Մեր զինվորը կանգնեց մինչև վերջ իր մարտական գծում, ընկավ զենքը ձեռին, ինչպես վիկինգը կասեր, վիկինգը մահանում է սուրը ձեռքին, մեր զինվորը ընկավ զենքը ձեռին։
Ну ունեցել ենք դեպքեր, որ փախուստի ժամանակ բայրակթարները խփել են, դա բնական բան է, դրան չեմ էլ ուզում անդրադառնալ։ Քանի որ պատերազմի բոլոր ընթացքը հայ մարտիկը, հայ զինվորը շատ քիչ ժամանակահատվածում տեսավ հակառակորդի պիխոտա, հետևակ, իսկ որտեղ որ հետևակները դեմ դուրս եկան մեր հետևակներին, կոտորվեցին։ Պարոն Խուդայորդյան, կներեք էլի։ Կամ լավ, խնդրեմ, ավարտեք ձեր խոսքը, հարցս կվերաշարադրեմ։ Եվ հաշվի առնելով այն հանգամանքը, որ ես պատերազմը սկսել եմ 89 թվականից, ինձ համար այդ ճանապարհները, որտեղ հիմա դրել են իրանք պոստեր, գումարած դրան Դավիթ Բեկի պոստը նախկին տվյալներով, մենք այդ պոստերի հետ պերիոդիկ ժամանակների մեջ ունեցել ենք եւ բախումներ, եւ հարձակումներ, եւ հետ ենք մղել, եւ նրանք են առաջ եկել, եւ այդ ճանապարհի աչուձախը ամբողջովին հակառակորդը մինապատել էր, երբ մեքենան դուրս էր գալիս, պայթում էր, ուղղակի նոր սերունդը, որը ծնվել է եւ տեսել է գրաված տարածքներ կամ ազատագրած տարածքներ, որ տերմինը ուզում է պահենք, Դե դրանք տարբեր բաներ են։ Արդյունքը նույնն է, տարածքը անցել է մեր ձեռքը։ Հիմա իր համար ավելի խորթ է թվում այն ուրվագիծը, որտեղ հայտնվել է հակառակորդը, որը հայտնվեց աշխարհի ակտիվ միջամտությամբ, Այսինքն պատերազմի մասնակցություն ունենալու առումով։ Ադրբեջանցին տամոժնիա դրե որոտանում աշխարհն է թույլ տվել։ Մինչև Տամոժնյան աշխարհը միջամտեց իր հաղթանակին։ Աշխարհը թե Թուրքիան։ Մենակ Թուրքիան ես չէի ասի։ Եթե վերցնում ես պատերազմի դաշտում տեսված իրավիճակը, նու օրինակ բերեմ, Լավ, Իսրայել, Պակիստան, շատ կան։ Բա մեզ ինչի չօժանդակից է։ դե գիտեք ինչ կա, երևի հապաղեց կամ կաղեց մեր արտգործ նախարարությունը, որը տարիների ընթացքում պետք է լոբինգը աշխարհի հետ աշխատեցներ, չաշխատեցրեց։ Այդ արտգործ նախարարությունը շեֆ չունի, վերադաս չունի։ Ունեցել են վերադասներ, ոչ չունեն։ Ինքնագլուխ է գնան։ Հիմա Չէ, նախկինում պատերազմի ժամանակ։ Պատերազմի, չէ, ես պատերազմի ժամանակ չեմ ասում, մինչև պատերազմ ես մենք քաղեցինք արդյունք։ Մինչ պատերազմի արդյունք։ Պարոն Խուդայորդյան, տեսեք, $2 միլիոն է ծախսվելու այսօր կայանալիք ուրեմն միջոցառման վրա։ Տոնելու ենք, նշելու ենք, արձանագրելու ենք, էական չէ, այդ բառախաղը թողնենք։ Թշնամին հակառակորդը նայում է ու մտածում է, ասում արա, սրանք անօթաչու չունեն մեր բայրակ, օրինակ բեսպիլոտնիկ չունեն, որ խփեն մեր բայրակթարները։ Մի խոսքով, պատերազմում կրվել են, 1000 ու մի հարց ունեն, Տոսկի մարդավարից հոպերի հերն անիծած է եւ այլն, 2 միլիոն դրել են, ասենք միջոցառում են, որ ում ինչ ցույց տան։ Դուք կռվի միջով անցած մարդ եք, ասենք դուք համարում եք ճիշտ այդ մոտեցումը, թե ոչ։ Որպես պետության, պետականության վաղվա ամուր կանգնելու համար ճիշտ է։ Վաղվա մյուս օրվա ապագայի։ Ինչ է տալու դա մեզ այդ միջոցառումը։ Դու չես պարտվել ես, բայց չես կորցրել քո անկախությունդ, որպես հայոց պետություն։ Լավ։ Նու խիստ կասկածելի է, էլի, այսինքն կներեք, այդ անկախությունը բաղադրիչներից է, չէ՞ բաղկացած։ Իհարկե։ Անվտանգություն, տնտեսություն, Իհարկե։ Անվտանգության առումով անկախ ենք։ Երբ ուժներս դնում ենք մեր վրա, հույսներս դնում ենք մեր վրա, անկախ ենք։ Փաշինյանը հայտարարեց, որ ռուսներն են ապահովելու մեր անվտանգությունը։ Դե հիմա ապահովում են ռուսները։ Տնտեսությունը ապահովելու կամ տնտեսապես զարգանալու համար, ապա շրջափակվելու համար Փաշինյանը գաղտնի Վրաստանի վարչապետի միջոցով դիմում է Էրդողանին, պարոն Խուդայորդյան։ Սրա ի՞նչն է անկախ։ Ուրեմն եկեք հարցը այս տեսակետից նայենք, Էրդողանը, որը հանդիսանում էր գլոբալիստական աշխարհի Կովկասյան ներկայացուցիչ եւ ռեգուլյատորը, որից նաեւ ուզում էին կերտեին, չգիտեմ հետագայում կկերտվի թե վարի կգնա, թուրքական Հիտլեր, գլոբալիստական ծրագրերը, բոլոր ծրագրերը, որ մատուցվեց 1 տարի առաջ, Բայդեն եւ Էրդողան, Պուտին, Ամերիկայի մյուս պրեզիդենտ Տրամփ պայքարի ժամանակ ծրագրային առումով ինչ էր Էրդողանի Տրամփի ծրագիրը, որն էր Բայդենի ծրագիրը, որ աշխարհներն էին օգնում եւ միջամտում Էրդողանին եւ ինչ ուժեր էին պաշտպանում
Էրդողանին չէ, Բայդենին, ինչ ուժեր էին պաշտպանում Տրամպին։ Այսինքն Տրամպի պարտվելուց հետո, որը որ կայացավ պատերազմի ժամանակներ, իր ընտրությունը կայացավ այդ ժամանակ։ Մենք պատերազմի գոտում էինք։ Գլոբալիստական ծրագրերը սկսած կորոնավիրուսային, բուժումների, վակցինայի եւ մյուս առումներով բոլորը նետվեց դաշտ։ Դե յուրը մենք անկախ ենք։ Դուք հիմա երկար կարող եք բացատրել։ Հիմա ես ձեզ չեմ վիճում այդ առումով։ Հիմա Դե ֆակտո անկախ ենք։ Ես ինձ համարում եմ անկախ հանրապետության, Ես էլ եմ ինձ համարում։ որովհետև ինքս անցել եմ անկախության համար մղված բոլոր պայքարները, իմ վրա շատ եմ կերել հակառակ կողմից օգտագործած թե դուբինկաները, թե ձերբակալությունները, թե պետական թրթուրները, բայց վերջին հաշվով կներես։ Մենք ունեցանք անկախությունը։ Եթե մենք ունեցել ենք ապաշնոր ղեկավարներ, որոնց ընտրել են նույն ժողովուրդը կամ չեն էլ ընտրվել կաշառքի կամ այլ եղանակներով, խլել են իշխանությունը եւ իշխանությունը տարել են, պետությունը տարել են դեպի այն ուղղությամբ, Ում մասին եք խոսում։ նախկին վերցնենք Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Ժողովրդից վերցրել են իշխանությունը, խլել են ու տարել են որ ուղղությամբ։ տարել են դեպի ռուսացում, Ռուսացում, դեպի ռուսացում, որը չէր։ որը որ կներեք, որը որ Ռուսաստանի լավագույն երազանքներ, հետ հեղափոխություն, այնքանով ինչքանով թեկուզ 20% անկախություն ունեինք մենք, թեկուզ 20% շատ պարամետրերով կախված էինք աշխարհի բոլոր տերություններից, զենքի, զինամթերքի, սնունդի, հագուստի, ամեն ինչի կողմից, բայց որպես այդպիսին իրավաբանորեն դու կոչված էիր որպես անկախություն։ Կուզեմ եք մի քիչ էլ ռուսացված լինեինք, բայց 5000 տղա կորուս չունենայինք Արցախում։ Միգուցե ռուսացված լինեինք եւ 10000 ունենայինք զոհերը։ Լավն էր, միգուցե, իսկ ով ասեց որ։ Չէ որ մենք դուք համարում եք որ ռուսացված լինելու պարագայում կարող ենք առաջին պատերազմում ռուս զինվորի հետ էինք կռվում, որը որ տեղակայված էր Ադրբեջանում, 4-րդ բանակի մասին է խոսքս։ 2018-ին մենք նույն կարգավիճակն ունենք։ 2018 թվականին առաջին անգամ օգտագործվեց, կներեք 18-ին, 16-ին բայրակթարները, պրոբնի զասլոն ասենք, որը կիրառվեց, իսկ այս պատերազմում լիարժեք պատերազմը ամսի 5-ից հետո ղեկավարվեց թուրքական պետության կողմից։ Ադրբեջանի տերը Թուրքիան էր, մեր տերն ով էր։ Դե ես ասում եմ մենք անտեր էինք, մեր տերը մենք էինք։ Դե ում շնորհքն է որ անտեր էինք, պարոն Խուդավերյան։ Երևի Բայց ինչի մի 20 տարի անտեր չէինք։ Դե բայց տերով լինելն էլ չենք զգացել։ Ներողություն, ես հիմա հարց եմ տալիս, մենք ավելի լավ է մի քիչ տերով լինենք ու ինչ որ մեկի վասալը, պրոտեկտորատը, ինչ ուզում եք անունը դրեք, բայց ունենայինք ոսկե սերունդ, ունենայինք Արցախ, չլինենք այս խղճուկ ողորմելի վիճակում, ինչպես այսօր ենք։ Թե դուք համարում եք մենք այսօր այդպես խրոխտ ոնց որ տոնելու ենք, այդպես վիճակում ենք։ Գախտի դիմում ենք մեզ մորթողին 100 տարի առաջի ժառանգորդին, որ մի քիչ մեզ ապաշրջափակի կամ համաձայնվի, որ շնչենք էլի։ Դուք սա համարում եք ճիշտ, պարոն։ Բայց դուք չեք ուզում մտածեք, որ մեր ճակերտավոր տեր կոչված Հուսեին եղբայրը կարա տեմպը մեր պտտի դեպի մեզ մորթողը, որի հետ ներկայիս դրությամբ նաև ինքը ունի շահեր, գերպետական շահեր։ Ես Ռուսաստանի դատապաշտպանը չեմ, ես վերլուծում եմ։ Չէ, ոչ մեկին չենք դատապաշտպան լինում կամ մեղադրող։ Մենք երբևէ 100%-անոց պրոռուսական չենք եղել։ Սկսենք դրանից։ Միանշանակ։ Հիմա մենք գնում ենք, լավ, սկսենք դրանից։ Լեգիտիմ բանա, պողպատե մանդատ է ստացել Փաշինյանը, գախտնի դիմումը Վարշավետի վարչապետի միջոցով Թուրքիայի նախագահին, ասում է, արի հանդիպենք։ Ձեզ համար պարզ է ինչի ենք մենք գնում Էրդողանին ընդառաջ, ինչի ենք ուզում հանդիպել։ Թուրքիան մեզ օրակարգ ունի, մեր առջև դրած ասում է ժողովուրդ պետք է Արցախը մոռանաս, Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչես, ցեղասպանությունը մոռանաս, հիմա էլ վրադիր դրել է մի հատ միջանցք, որ ես դառնամ տարածաշրջանային գերտերություն։ Ու մենք աղերսում ենք, որ մեզ հետ հանդիպի։ Մենք պատրաստ ենք այս օրակարգը ընդունել, պարոն Խուդավերյան։ Որպես անհատ ես պատրաստ չեմ դա ընդունելու, բայց որպես պետություն պետական գործող իշխանական լծակները խորհրդարանը հանձինս
խորհրդարանը, ոչ թե այնտեղ զբաղվի բանկաբութուլկա շպրտելու գործով, այլ քննարկի եւ գա եզրահանգման, ինչպիսի օրակարգում, որ երկրների հետ մենք պետք է կարողանանք համագործակցել։ Այս 4 կետից որը պետք է մենք զիջենք։ Ինչ է քննարկի։ Իմ կարծիքը ոչ մեկն է մենք զիջելու չունենք։ Հետևաբար ինչի ենք հանդիպում։ Որովհետեւ իծն է հայը բարուրված է այդ քո ասած 4 կետով։ Բա ինչի ենք հանդիպում։ Դե հանդիպելը կարելի է հանդիպել եւ հանդիպման ժամանակ ստեղծել այնպիսի իրավիճակ դիվանագիտական, որպեսզի կարողանաս Պարտված կողմը։ Դե հենց այսօր մեր խոցելի Էրդողանը չէ, մեզ ձեռարում Ալիևը, պարոն Խուդայերձյան, ինչ Էրդողան։ Այսօր մեր խոցելի կողմը պարտված կողմ լինելն է, որի արկա վկան է Բաքվի ճուճելները, որպես Հայաստան պետության բան, սիմվոլ։ Դա մեր ամոթ։ Բաքվի ամոթն է նաև տաստված հետագայում։ Դե մենք այս 100 տարի ուզում ենք իրանց մարդ դարձնենք, բայց իրանք մարդ չեն դառնում։ Չէ, իրանց մարդ չեն կարա մենք դարձնենք, Չէ, ուզում ենք, միշտ ուզում ենք, ասում ենք մարդ եղեք, մարդ դառեք, ասում են մենք մարդ կդառնանք, բայց դուք կվերանաք։ Իրանց պետքա վերացնել։ Երբ մենք գնում ենք մարդ հասկացության մեջ, ոսոխը հանձինս Թուրքիա եւ Թուրքիա, Պակիստան, նաև Ադրբեջանը հաշվենք նրանց մոլեկուլներն են։ Իհարկե։ Մուսուլմանական են աշխարհները, որոնք որ աշկով աչք չունեն մեզ տեսնելու անգամ բոլոր ժամանակներում անկախ աշխարհի գերտերությունների ձեռքով ինչպիսի եղերն են իրականացրել մեր վրա, չեմ ուզում ասեմ գաղտնի կազմակերպությունների կամ սիոնական, մասոնական եւ մյուս։ Անկախ դրանցից իրականացնողը պա ֆակտու գործիքը եղել է Թուրքիան, եղել է Պակիստանը, որը որ առ այսօր չի ճանաչում Հայաստան պետություն։ Մենք պետք է կարողանանք համայն աշխարհի մեր ուժերը համախմբվել, առաջին հերթին կարողանանք մաքրել մեր մեջի դավադիրը, որը միշտ առաջնային եղանակ ստեղծողն է եղել, ի վնաս մեզ, ի վնաս մեր պետության։ Մեր մեջ հիմա դավադիր կա։ Իհարկե կա։ Քաղաքական առումով։ Չէ, ես քաղաքական չեմ ասում, ես կարող է այդ մարդը 10 կոպեկի ծախվի, մի բաժակ արաղի ծախվի։ 120,000 դրամի ծախվի կամ 300,000 դրամի ծախվի։ Դա ազդեցություն չի ունենա քաղաքական։ Չէ, գիտեք ինչ ասում է ճանճը թանի մեջ կեղտոտումը։ Իսկ քաղաքական առումով մենք պետք է կարողանանք զարգացնել մեր քաղաքական միտքը, զարգացնել մեր քաղաքական ինստիտուտները, որպեսզի մեր արգործ նախարարը ժամացույցից լակի պես կարողանա վարի իր միջազգային գործնեությունները աշխարհի հետ, ոչ թե ախր այդ խեղճ ԱԳՆ-ն ինչ անի։ Փոքրիկ խեղճ ԱԳՆ-ն ինչ անի, ինչ ասում են, իրենք էլ անում է, այս երկրում մի ասող կա։ Ցավը տանեմ։ Ձեզ համար նորություն է, որ մի ասող կա այս երկրում։ Չէ, ասեմ նորություն է, երկրում ասողները, երկրին ասողները շատ են դրսից։ Դրսից Փաշինյանին ասողները շատ են։ Փաշինյանին նկատի չունեմ։ Բոլոր ժամանակներում են եղել այդ ասողները։ Հայաստանի ներսում մի ասող կա, ուրիշ ասող կա։ Եթե ուրիշ ասող կա, ասեք։ Ու տենց եղել է միշտ։ 4-րդ ասողը Փաշինյանն է։ Նորություն եմ ասում։ Չէ, նորություն ասեցիր։ Ով է ասում, ուրիշ ասող ունենք բացի Փաշինյանից։ Ես միշտ Հայաստանի իշխանավորին նայել եմ, թե ինչքան կդիմանա դրսի հարվածներին։ Հիմա էլ ենք ստանում հարվածներ։ Դե մենք իհարկե պետք է ստանանք։ Հիմա որ ասեմ ղեկավարն է ստանում, թե ասեք չէ, Փաշինյանը չի ստանում։ Չէ, որպես ղեկավար ինքը պետք է ստանա, բա չի ստանա Սարգսյան Արմենը։ Իսկ ինչու ոչ։ Որ պետք է կիսեր այդ հարվածները։ Լավ հիշեցիք, շատ ֆանտաստիկ հիշողություն ունեք։ Երկրի վրա Վերջին անգամ երբ ենք խոսել պարոն նախագահից։ Շնորհակալություն, որ հիշեցրեցիք, որ տենց կառույց կա մեր երկրում, պարոն Խուդայերձյան։ Գոնե ունենք կառույց։ Այո, ունենք։ Ժամանակ առ ժամանակ ուղերձներով հանդես գալիս, բայց թողնենք մեր նախագահին։ Հարվածները ինչ ուղղությամբ են եւ ինչու են հարվածում Փաշինյանին։ Բարիս ոչ ուղղակի քաղաքական իմաստով։ Չէ, քաղաքական իմաստով ամեն մի պետություն իր պետական շահերից է հարված։ Ով է հարվածում։ Ռուսաստանը, Թուրքիան, Ամերիկան։ Ռուսաստանը, Եվրոպան, Ամերիկան, Թուրքիան, Իսրայելը։ Ինչ են ուզում Փաշինյանից։ Օրինակ ասեմ ձեզ։
Վարսկանների գումարը Թուրքիային ով էր հատկացնում։ Ադրբեջանի այս պատերազմի համար։ Վարսկաններին ով էր ֆինանսավորում չերես Թուրքիա։ Իսրայելը։ Ոչ, Եվրոպան։ Ինչի համար։ Բարի, ես ինչ իմանամ ինչի համար։ Այսինքն աշխարհը ի սկզբանե Արցախյան պատերազմի հաղթանակից հետո ամբողջացավ Հայաստանի եւ Արցախի դեմ, մինչև վերջ պարտադրելով հետ վերադարձրեք գրաված տարածքները, արդեն ասենք գրաված տարածք Հոմանիշին, որը որ ազատագրած տարածք էր մեր համար։ Ինչ են ուզում մեզանից, ինչ են ուզում մեր երկրի լեգիտիմ ղեկավար Նիկոլ Փաշինյանը։ Միգուցե Միջանցք, ցեղասպանության մոռացում, ինչ են։ Չէ, միգուցե դրված է հայի գենի ոչնչացում։ Նախկին պաշտպանության փոխնախարարների Արտակ Զաքարյանը նշեց, որ այո, Փաշինյանի առջև դրված է ցեղասպանության ուրացման հարցը, համաձայն եք։ Քանի որ ես անձամբ Որպես աշխարհաքաղաքական օրակարգ, պարոն Խուդարյան, այսինքն դա ատրիբուտներից մեկը կարող լինի։ Կարող լինի ատրիբուտներից մեկը, որը որ սկսվեց ֆուտբոլային քաղաքականությամբ, բայց ընդ Ցյուրիխով բրծավ ամեն ինչ։ Ցյուրիխով բրծավ, բայց նրանից հետո ավարտ չէր ունենա, քանի որ արդյունք չուներ։ Չէ, բայց Թուրքիան հետո բան չէր ասում, չէ։ Դե Թուրքիան միշտ է ասել։ Հա, բոլորի առջև դրել է։ Ասում է ես քեզ կասեմ ամեն բան իմ համեստ լռելով։ Թուրքիան բոլորի առջև, բոլոր ղեկավարների առջև բացահայտ դրել է այդ օրակարգը։ Դա եղել է 78-ից ի վեր։ Այո, շատ ճիշտ եք։ Երբ կներեք, դաշնակները այն ժամանակ բարձրացնում էին ծովից ծով Հայաստանի հարց, Հայաստանի իշխանություններն ասում էին արեք գնանք, բայց չասենք։ Ինչի համար, որովհետև Թուրքիան դրել է ցեղասպանության հարցը, եկեք չճանաչենք։ Դուրս մղենք քաղաքականությունից, որ ես մտնեմ Եվրոխորհուրդ, ՆԱՏՕ-ի անդամ էր այն ժամանակ, բայց բալանսներ կար, որ խախտում էր, չեմ կարող հիշեմ երևույթները։ Ճիշտ եք ասում, քաղաքական օրակարգից հանում ենք, որ ավելի ձեռքերս ազատ։ Ես ավելի հստակ կլնեմ, ձեզ կանեմ, ձեզ կանեմ, եկեք այս ձև նայենք։ Կներես ցավը տանեմ։ Առ այսօր որ թվականներից է, որ Հայաստանը եւ մարդկային պոտենցիալ է մատակարարել Թուրքիա որպես աշխատուժ ու ճակերտավոր աշխատուժեր անբարոյական փոխաշխատողների մասին է եւ թուրքական ապրանքը որ ժամանակից մտավ Հայաստան ու նվաճեց հայկական շուկան։ Գուցե 90-ական 2000-ական։ Չէ, 90-ական հաստատ չէ։ 90-ականների վերջ 94-ը մինչև հաստատ չի եղել։ Որովհետև այդ ժամանակ կապը Էմիրատների հետ էր, 95, 6, 7 ու սկսեց աճել։ 8, 9 այդ ամեն ինչը կայացավ առաջին նախագահի հրաժարականից հետո ավելի པարզ խոսեք Քոչարյանի օրոք։ Քոչարյանի օրոք, այո։ Զարգացավ, գերզարգացավ Սերժի օրոք, Սերժիկի օրոք։ Այս վերջերս հետ պատերազմ ընդհանուր հայ ազգաբնակության մեջ տարածվեց մի բան, որ թուրքական ապրանքներ չառնենք, կներես։ Բայց աճ ֆրացին թուրքական, ձախ ֆրացին թուրքական։ Տեղական արտադրանքը կա ինչ որ X չափի թանկա, հասու չի, այսինքն նայես թե ինչ խավի։ Այդ հասկանալի է։ Էլի ժողովուրդը անցան այդ անտեր թուրքականի վրա։ Ախին ժողովուրդն է եղավոր։ Ընդհանուր կառուցվածքն է։ Ներողություն, եթե լոլիկը ստեղ 400 դրամ է ու կառավարությունը չի օգնում գյուղացուն, որ 40 դրամով արտադրի։ Կամ գուցե ճիշտ չի կառավարվում, վերջ։ Համաձայն եմ։ Թուրքիային 40, բասահման ենք բացում, որ ընդեղից 40 դրամով բերենք, ողողենք ու ոչնչացնենք այս գյուղատնտեսությունը։ Իհարկե, այտենց է դուս գալու։ Բա ինչի ենք գնում խնդրում Էրդողանին։ Սա կոպիտ ասենք իրերը արդեն իր անունով կոչեն, ներմուծողին արգելափակելու փոխարեն ներմուծողը ավելի թևերը բացեց։ Բա պարոն Խուդավերդյան ջան, ինչի ենք գնում այս նեղ մաջալներից ներողություն, հա, ասում արի մի հատ հանդիպենք, արի բացվենք, ապաշրջափակվենք, մալը տավո մի հատ էլ Ալիևին ասում ենք, արի Ժորժ ջան, արի սովետական շրջաններով բանով մի հատ քարտեզը սահմանազատենք, որոտանն էլ քեզ, էսել քեզ, դե քարքին ու բանը արդեն մեծ առումով հələ որ լավ ասեցիք, հա, դե այս կողմը էս, հա, ոսկե պարով բանով ինչի ենք գնում, Ես ձև ասեմ, ոնց պատտվում ենք մեր 30 տարվա անկախացում, պատերազմ, հետ պատերազմ, 4 իշխանափոխություններ,
Սանդղակները ոնց պատտվում ենք, հետ ենք վերադառնվում Գորբաչովի «Не будет побежденный и проигравший сторона». Հաղթողներ եւ պարտվողներ չլինի կարգախոսը, որը որ հեռանալուց առաջ ասեց Գորբաչովը։ Կապած մեր ու Ադրբեջանի բախումներին։ Հիմա թե ինչպիսի վակուում կստեղծվի բարոյական, քաղաքական, բարոյագիտական, բարոյաքաղաքական նաև տնտեսական, տնտեսաֆինանսական Հայաստանի վրա, ինչպիսին կստեղծվի, այս պարագայում ես չեմ կարող ասեմ, որպեսզի Թուրքիան կարողանա, չնայած Թուրքիան որպես, եթե կներես էլի մի հատ բան եմ ասում, որ եթե Թուրքիան Կովկասում հանդիսանում է մասոնական վեկտորի ղեկավար ներկայացուցիչը բոլոր ատրիբուտներով, մնացել է այս մի ատրիբուտում վերցնի։ Պարոն Խդարյան, ավարտում ենք 1-2 րոպե։ Ուր է տանում երկիրը Փաշինյանը եւ ինչ է մեզ սպասվում։ Երկրի ապագան Փաշինյանը տանում է դեպի հայոց պետականության ողնաշարի շտկում, ես այդպես եմ տեսնում, որպես պարտված պրոցեսի ներկայացուցիչ, Հայաստան, Ղարաբաղ, ինչպիսի թելադրանք կլինի Ռուսաստանի կողմից, գերտերությունների կողմից, ինչպիսի պատառ կհանդիսանանք մենք իրանց համար վաղվա համար, չեմ կարող ասել, բայց առ այս դրությամբ հայի գոյատևման, հայոց պետականության նաև գոյատևման պրոցեսի մեջ ենք։ Գոյատևման եւ վերականգնման։ Երբ մենք մի քայլ վերականգնվել ենք, առաջ ենք գնացել մեր զբաղեցրած դիրքից, միշտ մենք ունեցել ենք մի հարված։ Հետ դառնանք հուշերով, բոլոր նախագահների ժամանակները, էտապային առաջի աշճան փոփոխության դեպքում մենք հարվածներ ենք կերել։ Նույնը հիմա, նույնը վաղն է լինելու։ Ես դրա համար չեմ ուզում անձնավորել կներեք։ Դե գիտեք ինչ կա, Ռուսաստան գերտերություններ, ով չի սիրում։ Չէ՞ որ գերտերությանն ենք պետք որ մի հատ էլ հարված է։ Բայց ասում եք պարզ ասեք, Ռուսաստանն է, չէ՞, չի ուզում որ զարգանանք, ճիշտ է թե չէ։ Հասկացանք։ Շեշտադրված։ Հասկացանք, այսինքն այս տենում Հայաստանը զարգանում է, տալիս է գլխներս։ Ամերիկան ունի իր շահհետապնդվող, Ֆրանսիան ունի, Գերմանիան ունի։ Հենց տենում են գերտերությունները Հայաստանը զարգանում է, տալիս են գլխներիս, ճիշտ հասկացա։ Իհարկե։ Մենք տենց Սինգապուր ենք ուզում դառնանք, տվին գլխներից անցած տարի։ Դե չէ, ոչ թե Սինգապուր էինք ուզում դառնալ, ենք Շվեյցարիա։ Անգլոսաքսոնական հարվածը այս պատերազմով մենք կերանք։ Կոպիտ ու վերջնականով ասած։ Հասկացա, այսինքն զարգանեց ենք զարգացել, որ Չենք զարգացել, բայց չենք էլ ուզում զարգանայինք միգուցե։ Դե դրա համար ասում են, եթե դրա համար Դե արեք մի հատ չափալախենք, մի անգամից դաշտը լքեք, բայց չլքվեց ամբողջ դաշտը։ Որովհետև ըստ պատերազմի դաշտի խոսացված տվյալների, պատերազմի 10-րդ օրը պետք է իրանք լինեին Երևանում։ Իրանք ով։ Ադրբեջանական կողմը, թուրքական ասեն ադրբեջանական։ Ըստ պատերազմի գոտում խոսացված տեղեկությունների 10-րդ օրը իրանք պետք է լինեին Երևանում, որը տևեց 44 օր ու իրանք չկարողացան լինել Երևանում, առ պահը։ Մի բան էլ ասեմ նոր, կներեք։ Համեցեք, մեկ րոպե։ Երբ թուրքը տալիս էր զոհեր, էականչի թվականակը, հանկարծակի հայտնվում էին կարմիր խաչերն ու կապուտ մահիկները։ Երբ մենք տալիս էինք զոհեր, որ պարտադիր պետք է աշխարհի կողմից կարմիր խաչ եւ կապուտ մայիկները ներկա գտնվեին, ոչ մեկ չէր գտնվում։ Դա արդեն իսկ ապացույցն էր աշխարհի վերաբերմունքը դեպի մեզ, որպես հայերիս։ Ուղղակի տենց է չսովորանք էլի 20-րդ դարաշրջանից, թե ինչի է աշխարհը երեսթեքում մեր համար այդքան օրհասական պահերից։ Ինչի է մեզ տենց անտեսում։ Հարցը լուծում է պահանջում։ Ձեր ասած գուցե մենք մեզանից պետք է մեր մեջ մանգանք մեղքը։ Մեռնանք աշխարհից խաղաղություն մուրալով ու աղերսելով։ Ո՞վ է տվել թղթե շերեփներով ստեղ ընդեղ գնալով։ Մուրացկանը փողոցում նստած է, քանի հոգի է կոպեկ գցում։ Դուխով տղեն որ մտնում է բանկ, ասում է ամորնիկը դեմքին, հələ բանկի բաները բացեք։ Դի մուրացկան չլինի։ Ոչ թե մեղադրենք չգցողին, այլ դի մուրացկան չլինի։ Համաձայն եմ։ Բայց մենք ուզում ենք մեղադրում ենք
մտնում ես միլիոնոց վարկ ես փակում ու է մուրացկանին փող չես տալի։ Տենց է Սփյուռքին ենք նայում։ Դրա համար էլ գուցեև Ավելի վատ ենք նայում Սփյուռքին, ցավը տանեմ, Սփյուռքին նայում են որպես կթուկով։ Կներես թողներեն ինձ Սփյուռքի հայությունը, չգիտեմ, ես օրինակ իմ ծանոթները, որ հանկարծ պատերազմի ժամանակ անգամ զանգել են իմ մտերիմները, թե ինչքան քեզ անձամբ ուղարկեն գումար վերականգնվես, ես ասում ոչ մի կոպեկ ախպեր ջան։ Դուք ձեր տեղը նստեք, թեկուզ մարդիկ արեցին, օդ իդո, ինչ վիճակում հայտնվեցին, եկած օգնությունները ինչ նպատակի ծառայեց, գումարները ինչ նպատակի ծառայեցին, անհատականների մասին է եւ խմբայինների։ Պարոն Խուդավերդյան, դեռևս պարսկական շահնամեում Ֆիրդուսին ասել է, որ ոսկե խոսքեր են ուղղակի։ Կռվի կարգն է դա, հաղթողն է միայն, որ պիտի խնդա։ Մեր ռեգիոնում ու միշտ հարգվել է ուժը։ 4-րդ դարից է դեռ խորենացին ասել, որ ուժն է ծնում իրավունք։ Հետո նժդեհը, հետո վերաձևակերպվեց ու ցայսօր դա մնում է արդիական ու գործող, այո։ Ուժեղ ես, հետո հաշվի են նստում։ Ուժեղ չես, ինչ որոտան, ինչ ոսկեպար։ Օրինակ ես ձեր հետ համաձայն եմ։ Հիմա ես որպես Բայց մենք շատ կներեք, ուժեղացնում ենք բազում ընկերներ, մտերիմներ, մարտական ընկերներ կորցրած կարող էին նվաստի կարգավիճակով քեզանից հետ հաշկինակ խնդրեի, ողբան վիճակը մեր եւ չէ։ Աստված նրանց հոգին լուսավորի, մենք պետք է շտկվենք, մենք պետք է առաջ գնանք։ Շնորհակալություն։ Այդ ոգեղենության կոչով, այդ իրական դուխի մեր մեջ պարունակելու ցանկությամբ թույլ տվեք այսօր ավարտենք մեր զրույցը։ Մեր շնորհավորանքը եւ մեր խոնարհումը, շնորհավորանքը բոլոր են տղեկին, ովքեր ծառայում են, բոլոր են տղեկին, ովքեր իրենց լուման ու իրենց արյունով ներկել են այս հողը, ովքեր պարկած են այդ հողի տակ, ովքեր քայլում են այդ հողի վրա եւ մեր խոնարհումը ու հավերժ փառք մեր բոլոր նահատակներին։ Այսօր սեպտեմբերի 21-ն է, մենք այսօր կոչեք ինչպես կուզեք, տոնում ենք, արձանագրում ենք, նշում ենք մեր երկրի թերևս ամենակարևոր տոնը, անկախությունը, անկախության 30-ամյակը։ Լավ եղեք։